Չորս բան, որ քեզ ամեն օր խանգարում է ապրել լիարժեք կյանքով։ Վերջինն ամենասարսափելին է։ Առաջինը՝ քո շրջապատի մարդկանց, սոցցանցերի և հեռուստատեսության գռմռոցը։ Բնականաբար ոչ ոք չի ուզում, որ դու ինքնուրույն և ազատ լինես։ Հակառակը, նրանք միշտ ամեն ինչ արել և անելու են, որ լինես իրենց նման՝ գորշ, ստանդարտ և տգետ կաթնասուն։ Երկրորդը՝ դու չունես անձնական նոթատետր և չես գրանցում քո նպատակներին հասնելու հստակ պլաններն ու անելիքները։ Հետևաբար դու չես կառավարում քո կյանքը, այլ ուրիշները։ Մարդու կյանքը որոշակի ճանապարհ է, որը նա անցնում է տարիների ընթացքում։ Իսկ անձնական օրագիրը նման է կոնկրետ տրանսպորտային միջոցի, որը քեզ կտանի նշված հասցեով։ Դա նույն բանն է, որ ուզենաս գնալ Ավան և նստես ցանկացած պատահած ավտոբուս։ Ինչպես վերաբերվես կյանքիդ, այնպես էլ կլինի այն։ Երրորդը՝ վախենում ես մերժել շրջապատիդ պրիմատների հիմար խնդրանքները, չէ՞ որ կնեղանան։ Դու ո՞վ ես, որ քո անձնականը ունենաս։ Իհարկե, իրենք ու իրենց գործերը ավելի կարևոր են, քան դու։ Վերջինը կգտնես իմ Վերածնունդ փակ Telegram ալիքում։ Ինտելեկտի զարգացման և մտքի բացարձակ ազատության միակ պրոեկտը Հայաստանում։ Արի միասին զարգացնենք մեր ամենահզոր զենքը՝ հարազատս։ Հարգանքներով, Արսեն Առաքելյան։